կարծում, Վիլեն Գաբրելյանն ինքնուրույն է որոշել մանդատը վայր դնել, թե SMS-ը ստացել։ Ես դաժե չգիտեմ ով է։ Չեմ ճանաչում այսին։ ԿՊԿ պատգամավորը, ով Կիրակի օրը հարբած Գյումրիում վիրավորել է լրագրողներին, այսօր մանդատը վայր է դրել։ Ինչ եք կարծում, նա ինքնուրույն է որոշել, թե Չեմ ճանաչում, ինչ կարծեմ, ցավը տան։ Եթե ես մարդուն չեմ ճանաչում, որտեղից իմանամ ինքն է որոշել, թե ինքը չի որոշել։ Կարող է ես եմ որոշել։ դնել, թե SMS-ը բանասն։ Ես լավ չեմ հասկանում նրանց ոչ մեկին։ Երևի SMS-ը ստացել, անկեղծ չգիտեմ։ Այդ Սարիկի վարորդը, որ եղել է ասում։ Գյումրիում հարբած վիճակում ԿՊԿ պատգամավորը վիրավորել է լրագրողներին։ Ես այս ինֆորմացիա չեմ, բայց դե խելքի մոտիկ բան չի էլի անհիմն տեղը մարդուն վիրավորես, կախված քո դիրքից դա քեզ հնարավորություն չի տալի։ Բայց ինչ եք կարծում, ինքնուրույն է որոշել, թե SMS-ը ստացել։ Չէ, չեմ կարող ասեմ։ Այդպես քաղաքականությունները խորացված չեմ, մարդկային տեսանկյունից սխալ բան է դա։ Ինքը իրան ասու տեղը դրե թե ինչ դատում է, ինչ որ վիրավորում է, չգիտեմ։ Ինչ եք կարծում, ԿՊԿ-ն Վիլեն Գաբրելյանն ինքնուրույն է որոշել մանդատը վայր դնել, թե SMS-ը ստացել։ Չեմ կարող ասել։ SMS դժվար ստացածալն է, ուղղակի պետք է ներքին իրանց կուխնյան է։ Այսինքն հենց է մարդուն չես մեղադրի, վստահ է եղել, հիմա իր մարդը ասեց, արեց, չանցավ, մարդը իր խոսքի տերը եղավ, էլի չանցավ իր մանդատի տերը դրեց, էլի։ Իր խոսքի տերը եղավ։ Գիտեք ով է Վիլեն Գաբրելյանը։ Հարբածը չէ որ, հա։ Բայց հիմա ամեն ինչ թե ժամանակավոր է այս կյանքում, ամշտական չի։ 1-2 տարի, թե 3 տարի հետո նույն ձևի դուրս էին գալու, փոխվելու էին, էլի։ Հուսախ կյանքը դեպուտատ չէին մնալու։ Դա կյանքը ամեն ինչ լերնա, պրոստը ամեն մարդ խոսալուց պետք է հասկանա ինչ է խոսում։ Ոչ գիտեմ, ոչ ուզում եմ իմանալ։ Շնորհակալություն, ոչ չեմ ուզում իմանալ։ Ինքնուրույն է ԿՊԿ-ում ոչ մեկ ինքնուրույն չի։ Իրենց այն դատար գլուխ ղեկավարը ինչ որ ասում են, նրանք էսենց շունիկի նման պոչը թափտալով անում են։ Ինքնուրույն ԿՊԿ-ն բացառվում է։ Այնտեղ սաղ ուռոդ են, խելքից պակաս են այդ ԿՊԿ-ները, թող ընդհանրապես թողեն ռադները քաշեն։ Զզվացրին ամբողջ ժողովրդին ու երկիրը այս վիճակին հասցնելու համար։ Չկա գիտակցության մի գրամ, առողջ բջիջ չունեն, որ կարողանան իրենց ղեկավարեն ասեն ամոթ է, էլի մարդ ենք, կենթանի չենք, խոտ չենք ուտում, հաց ենք ուտում։ Չի սիրում է ժողովուրդը մեզ, մենք երկիրը փուռն ենք տվել, թողենք գնանք, չէ ոնց կարող է, բա ինչ լափ են։